Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր առավոտյան սկանդալային հայտարարություն է արել։ Մի քանի օր առաջ ահազանգ ստացա, թե առաջնագծի հատվածներից մեկում ինչ որ մարդիկ գնացել կռվով զինվորներին համոզել են, թե Նիկոլը հողերը ծախել է, թե սա իրականում պայմանավորված պատերազմ է։ Ձեզ էստեղ բերել մսաղացի մեջ են գցել, որ պայմանավորվածությունը չերևա, դիրքերը պահելը իմաստ չունի։ Ըստ որոշ տեղեկությունների, զինվորներին համոզելով, նույնիսկ հրամայելով, ստիպել են որոշ մարտական դիրքերը թողնել թշնամուն։ Իմ հանձնարարությամբ ԱԱՑ-ում սկսվել է հետաքննություն և գործող գլխավոր անձանցից մեկը, որ Ստեփանակերտի բնակիչ է, հայտնաբերվել և ձերբակալվել է Երևանում։ Հարուցված քրեական գործի շրջանակներում տեղի է ունենում քննություն, որի արդյունքում կպարզվի, թե վերանշված տեղեկություններից որն է իրական, որը մտածված։ Այս պահին քննվում են տարբեր վարկածներ, ներառյալ քաղաքական ուղղորդման վարկածը, բայց դեռևս շատ բան պարզ չէ, ասել է վարչապետը, և նկատել, թե ամենավատն այն է, որ տեղեկություններ կան, թե նման գործունեություն ծավալողները կան առաջնագծի այլ հատվածներում։ Բոլորը պետք է հայտնաբերվեն և պատասխանատվության կանչվեն։ Դավաճանները չպետք է տեղ ունենան մեր շարքերում և մեր հերոսական գեներալների, սպաների, զինվորների, կամավորների, ազատամարտիկների թիկունքը պետք է մաքրել համանման տարրերից։ Ու հաղթանակը հայ ժողովրդին է լինելու, հանուն հայրենիքի, արձանագրել է վարչապետը։ Ավելի ուշ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը հայտնել է, որ Women NM այս սեպտեմբերի 27-ին Արցախում և Հայաստանում հայտարարած ռազմական դրության պայմաններում, նշանակված լինելով զորամասի գումարտակում որպես կապի դասակի հրամանատարի տեղակալ և ծառայություն իրականացնելով զորամասի պահպանությանը հանձնված N մարտական դիրքում, նույն դիրքի ավակի հետ կեղծ և ստահոտ լուրեր է տարածել հայաստանյան իշխանությունների կողմից, իբրև հողերը հանձնելու վերաբերյալ ձեռք բերված պայմանավորվածության մասին։ Կրգործի շրջանակում NM-ը ձերբակալվել է, մամուլի տեղեկություններով սա եզակի դեպք չէ, և բազմաթիվ են նման իրողությունները։